դեմքերին դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 2-ը Հայաստանի Հանրապետության եւ Ասիական Զարգացման Բանկի միջև Երևանի քաղաքային զարգացման ներդրումային ծրագիր վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալեչյան, համեցեք Տիկին Ղալեչյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ձեզ ենք ներկասում Երևանի քաղաքային զարգացման ներդրումային ծրագիր վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագծին հավանություն տալու կառավարության որոշման նախագիծը։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության եւ Ասիական Զարգացման Բանկի միջև վարկային համաձայնագիրը ստորագրվել է 2023 թվականի նոյեմբերի 27-ին 60 միլիոն 90 հազար եվրոյի չափով։ Համաձայնագրի շրջանակներում նախատեսում է կառուցել Իսակ Վարշակունյան ճանապարհահատվածը, որը միմյանց կկապի Երևան քաղաքի մի շարք վարշական շրջաններ, իր վրա վերցնելով տրանսպորտային մեծ հոսքեր և նվազեցնելով խցանումները։ Այս ճանապարհահատվածը կհանդիսանա Մոնթե Մելքոնյան փողոցի տրամաբանական շարունակությունը։ Հիմնական ճանապարհի երկարությունը 1.9 կիլոմետր է լինելու, իջատեղերով եւ երկրորդային ճանապարհներով կկազմի 6.6 կիլոմետր։ Ճանապարհը հիմնականում բաղկացած կլինի 6 երթևեկելի գոտուց։ Քանի որ նախագծային աշխատանքները ավարտված են, նշեմ, որ աշխատանքները ներառելու են Իսակով պողոտայի վրա առկա ճանապարհային հանգույցի անհրաժեշտ թևերի կառուցումը, որով կապահովի մուտքը նորագյուղ թաղամաս, Հրազդան գետի վրա կկառուցվի երկաթբետոնե հեծաներով կամուրջ, Արշակունյաց պողոտայում կկառուցվի շրջանաձև երթևեկությամբ ճանապարհային հանգույց թունելային անցմամբ։ Նշեմ նաև, որ ծրագիրը նախատեսված է ավարտել 2027 թվականին և ծրագիրը կիրականացվի Երևանի քաղաքապետարանի կողմից։ Այսով հաշվի առնելով Երևան քաղաքում նոր ենթակառուցվածքների կառուցման և տրանսպորտային հոսքերի կարգավորման անհրաժեշտությունը, խնդրում եմ նպատակահարմար համարել համաձայնագրի վավերացումը և հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Ղարայչյան, պարոն Ավինյան, ենթադրում եմ և գիտեմ նաև, որ մենք վերլուծել ենք և եկել եզրակացության, որ այս նախագիծը քաղաքին ենթակառուցվածքային զարգացման և երթևեկության կառնակարգման առումով որոշակի առավելություններ կբերի։ Ինչ կարող եք ասել այս առումով, այսինքն մենք ինչքան խորն է մեր վերլուծությունը և ինչ կտա այս նախագծի իրագործումը մայրաքաղաքին։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, իրականում այս ճանապարհի կառուցումը բավական երկար ժամանակ քննարկված բոլոր տեսակի ուսումնասիրությունները անցած նախագիծ է, որը որ էականորեն կբեռնաթափի ավտոճանապարհային երթևեկությունը տվյալ հատվածում, մասնավորապես հաղթանակ կամուրջը որոշակիորեն կբեռնաթափվի և Մոնթե Մելքոնյան ճանապարհը ուղիղ կկապվի Արշակունյաց պողոտայի հետ, բայց ուզում եմ հատուկ շեշտել, որ այս ճանապարհի կառուցումը նաև շատ կարևոր է մեկ այլ ավելի մեծ նախագծի տեսանկյունից, դա նորագյուղի և հարակից տարածքների նոր թաղամասի կառուցման նախագիծն է, որի վերաբերյալ արդեն մի քանի օտարերկրյա հայտնի ճարտարապետների հետ քննարկումներ ենք իրականացնում և նախագծի նախապատրաստման աշխատանքներ ենք իրականացնում, և այս ճանապարհի կառուցումը շատ կարևոր է, որ իրականացնում ենք հենց մենք կառավարության աջակցությամբ, և հետագայում արդեն հնարավորություն է ստեղծվում որոշակի արդեն նախնական ենթակառուցվածք ունենալու այդ թաղամասում, որը որ տալու է հնարավորություն ներդրողներին արդեն դիտարկել նորագյուղը որպես նոր ներդրումային հնարավորություն, և վստահաբար ճանապարհի կառուցմանը զուգահեռ մենք ունենալու ենք հայեցակարգ նորագյուղ թաղամասի կառուցման, որը որ անպայմանորեն նաև կներկայացնենք և կառավարությանը և հանրությանը։ Այսինքն բացի բեռնաթափումից այս ճանապարհը նաև որոշակի հնարավորություններ է ստեղծում արդեն նորագյուղի նոր հայեցակարգի քննարկման համար։ Շնորհակալ եմ, այս նախագծից տեսնում եմ, որ ճանապարհի երկու կողմերում հողատարածքներ կան, շինություններով ըստեյության չծանրաբեռնված, դրանք ինչ կարգավիճակ ունեն, մասնավոր սեփականություն են, թե համայնքային, թե այլ։ Ճանապարհի
ծրագծով ունենք եւ հողատարածքներ, որոնք որ համայնքային են, կամ պետական հողատարածքներ, կամ մասնավոր, կամ շինություններ, եթե չեմ սխալվում, այնտեղ կա նաեւ բենզալցակայան, մի քանի այլ տեսակի, բայց այս բոլոր հարցերը հիմնականում, այսպես ասած, այնտեղ ոչ այնքան դժվար լուծվող հարցեր են, այսինքն այդ առումով մենք չենք կարծում, որ նախագիծը ժամանակի տեսանկյունից շատ է դժվարելու եւ մասնավորապես պարոն Խաչատրյանի մոտ քննարկումներ են իրականացվում, թե ինչպես ավելի պարզեցնել նմանատիպ նախագծերի համար իրացումների ընթացակարգը, ավելի արագացնել, որովհետև շատ դեպքերում նման նախագծերը այնպես շատ երկար ժամանակներով հետաձգվում են այդ իրացումների պատճառով, բայց կարծում եմ նաև այդ քննարկումների արդյունքները բերելու են այլ ավելի էֆեկտիվ իրացումների եւ ավելի արագ ընթացքի։ Նաև հետևյալը, ես լիարժեք ձեզ հետ համաձայն եմ, որ այս ճանապարհի կառուցումը Նորագյուղը եւ շրջակա միջավայրում ներդրումային բոլորովին այլ մթնոլորտ է ստեղծելու եւ այս առումով ես ուզում եմ մի ծրագիր եւս երկու ծրագիր եւս կարեւորել, որովհետեւ Երևանի ծանրաբեռնվածությանը զուգընթաց մենք բնապահպանական խնդիրները նույնպես կարեւորում ենք, որ իրականում ոչ միայն բնապահպանական է, այլ եւ տնտեսական մեծ նշանակություն ունի։ Եվ այս առումով ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել եւ նաեւ հիշեցնել, որ երկու ծրագիր կա, որի վերաբերյալ որի երկու մասով էլ մենք քննարկել ենք եւ ես հանձնարարականներ եմ տվել։ Մեկը Դալմայի այգիներում մեծ քաղաքային, այսինքն Դալմայի այգիները մեծ քաղաքային զբոսայգու վերածելն է, ընդ որում հնարավորինս մինիմալ ընդհանուր նստարանների մակարդակով, մինիմալ միջամտությամբ, եւ մեկ ուրիշ նախագիծ, որը իրար հետ ըստ էության կապվելով դառնում է Երևանի համար բնապահպանական մեգա նախագիծ, Հրազդանի կիրճը ռեկրեացիոն գոտի դարձնելու նախագիծն է, եւ մենք նաեւ ներդրումային կոմիտեի վերջին նիստում շատ կարճ այս թեմայով քննարկում ունեցանք եւ Երևանի քաղաքապետը այս տրամաբանության ներքո առաջարկեց, որպեսզի մենք Հրազդանի կիրճում ներդրումային ծրագրերի առումով պետք է մի քիչ զսպվածություն ցուցաբերենք, որպեսզի այդ տարածքները ռեկրեացիոն գոտու ձևավորման համար չկորցնենք, եւ ես լիարժեք պաշտպանում եմ այդ տրամաբանությունը, եւ կարծում եմ ըստ էության նաեւ Դալմայի այգին այս նախագծով, այս ճանապարհ Դալմայի այգիները նաեւ կից են Հրազդանի կիրճին, եւ ըստ էության տրամաբանական է, որ այդ ռեկրեացիոն գոտին սկսվի հենց Երևանյան Հրազդան գետի գետաբերանից, Երևանյան լճի հատվածով մինչև Կորեայի ձոր, եւ կարծում եմ, որ սա մի նախագիծ է, որտեղ նույնպես բնականաբար նաեւ կառավարությունը շատ մեծ հետաքրքրություն ունի, եւ մենք իհարկե Երևանի բնապահպանական խնդիրներին պետք է շատ մեծ ուշադրություն դարձնենք, որովհետեւ դուք եք արձանագրում, մենք էլ ենք արձանագրում կանաչ գոտիների առումով մենք մեծ խնդիրներ ունենք Երևանում, եւ այդ խնդիրները պետք է լուծենք։ Հիմա ես ուզում եմ հավաստիանալ, որ դա նաեւ անձամբ ձեր օրակարգում է, եւ այս առումով մենք պատկերացում ունենք ինչ քայլերով ենք գնալու առաջ։ Բարո վարչապետ, Դալմայի 250 հեկտար մոտավոր տարածքով հատվածում մենք այս պահին հենց հիմա իրականացնում ենք տեխնիկա տնտեսական ուսումնասիրությունը, եւ մասնավորապես ներգրավել ենք Արաբական Միացյալ Էմիրությունների ամենախոշոր նախագծող ընկերությանը, ամենախոշոր այգիներ նախագծող ընկերությանը, որը որ մեզ աջակցում է հենց այս փուլից, այսինքն տեխնիկատնտեսական ուսումնասիրությունն իրականացնելու փուլից, եւ հետագայում հենց այն տրամաբանությամբ, որը որ դուք նշեցիք, մաքսիմալ կանաչ տարածք ստանալու տրամաբանությամբ ամբողջ 250 հեկտարը նախագծվելու է որպես մեծ քաղաքային անտառ այգի, եւ իրականում այդ ծավալի աշխատանքը ինքը մեկ շնչի հաշվով մեզ
կանաչ տարածքների առումով նվազագույն շեմից միջազգային ճանաչված մի փոքր ավել է դարձնում, այսինքն մեկ շնչի հաշվով 9 քառակուսի մետր կանաչ տարածքներ ենք ունենալու Երևանում այդ ծրագրի իրականացումից հետո, և կարծում եմ, որ նմանատիպ ծրագրերը, նամանավանդ այդ ծավալի ծրագրերը, իրապես իրանք միկրոկլիմայի վրա էլ ազդեցություն են ունենալու, և մենք հենց այդ ճանապարհով էլ շարժվում ենք, քննարկել ենք նաև Հրազդանի կիրճը ռեկրեացիոն գոտի ճանաչելու նախագիծը, այդ առումով էլ կոնկրետ քայլեր են իրականացվում, և մասնավորապես արդեն հաջորդ փուլերով կրկին կներկայացնենք, թե ինչ է արվել։ Իհարկե, ենթադրում եմ, որ շատերս ենք սիրում Հրազդանի կիրճում լինել, և ես ինքս աշխատում եմ այնտեղ, հաճախ եմ լինում, և պետք է արձանագրենք, որ դա Երևանի և Հայաստանի համար իսկապես շատ մեծ հարստություն է, որովհետև մենք այստեղ միայն ուզում եմ ընդգծել, որ իհարկե բնապահպանական տրամաբանություն առաջնային է, բայց մենք ենթադրում ենք, որ բնապահպանական տրամաբանությունը այնտեղ գրագետ ձևով ներդրումնելու պարագայում զբոսաշրջության և տնտեսական ահռելի հոսքեր ենք ապահովելու, որովհետև սա շատ ունիկալ իսկապես տարածք է, ունիկալ բնաշխարհ, ունիկալ միկրոկլիմա, և շատ կարևորում եմ, որ այս ծրագիրը նաև որպես ռազմավարական մենք արձանագրենք։ Կուզենայի մի դրվագով էլ անդրադառնալ ներդրումային կոմիտեի վերջին նիստում հնչած մի մտքի, որ էլի կապվում է Երևանի հետ և Երևանի ենթակառուցվածքային զարգացման հետ։ Մենք ներդրումային կոմիտեի նիստում քննարկում էինք և հավանություն տվեցինք Թբիլիսյան խճուղին, Եղվարդի խճուղուն միացնելու նախագծին, այնտեղ իհարկե տեխնիկատնտեսական ուսումնասիրությունը կասի, թե որ տարբերակով և ինչ տարբերակով մենք դա անենք, որովհետև կամուրջի տարբերակ կա, կամուրջի մի քանի տարբերակ կա, ոչ կամրջային տարբերակ կա, բայց այստեղ ես ուզում եմ մի այսպիսի հարցի վրա մեր ուշադրությունը կենտրոնացնել, որը նաև քննարկման ընթացքում Երևանի քաղաքապետը առաջարկեց, դա հետևյալն է, տեսեք, մենք ոչ պարտադիր հոսքեր մտցնում ենք Երևան, հետո մտածում ենք Երևանում այդ հոսքերը ոնց կառավարենք։ Մինչդեռ օրինակ ենթադրենք Դիլիջանից Արտաշատ գնացող Բեռնատարը, և ոչ միայն Բեռնատարը, մտցնում ենք Երևան քաղաք, որտեղ ոչ տարբերակ չկա, և հետո ներսում ասում ենք, բա հիմա այս Բեռնատարին ոնց ուղեկցենք, բարեհաջող Երևանից անենք, որ խցանումներ չլինի։ Եվ այս ընթացքում մենք մտածել ենք և նույնիսկ հայտարարել ենք, որ Երևանի տարբեր հատվածներում տարբեր տրանսպորտային հանգույցներ ձևավորել։ Բայց երբ որ ավելի խորանում վերլուծում ենք, տեսնում ենք, այն տրանսպորտային հանգույցները խնդիրը չեն լուծում մանավանդ մեծացող հոսքի պայմաններում։ Այսինքն, ինչի մենք միլիարդներ ծախսենք մի քանի տեղերում տրանսպորտային հանգույցներ ձևավորենք, որ Դիլիջանից Արտաշատ գնացող Բեռնատարը այդ հանգույցով սպասարկենք։ Ավելի ճիշտ է, որ շեշտը դնել շրջանցիկ ճանապարհների վրա, որ եթե մարդը գնա Դիլիջանից Աշտարակ և էլի Մեղրից, չգիտեմ, Բագրատաշեն և այլն և այլն, ինքը Երևան մտնելու ուղղակի անհրաժեշտություն չունենա, և կարծում եմ, որ սա ճիշտ մոտեցում է, և նույնիսկ պետք է չվախենալ այն հանգույցները, որ մենք նախկինում խոստացել ենք, պետք է նաև մեր սիրելի երևանցիներին և հայաստանցիներին ներկայացնել, որ այո, մենք դա ասել ենք, որ ստեղ կկառուցենք հանգույց, բայց տեխնիկատնտեսական վերլուծության արդյունքում մենք հրաժարվում ենք այդ նախագծից, որտեղ խնդիրն այն չի, ասել ենք, պետք է տանենք մի 10 միլիարդ փող դնենք, հետո պարզվի, որ խնդիրը չլուծվեց, հետո սկսենք բացատրել։ Հիմա դրա համար շեշտը դնում ենք շրջանցիկ ճանապարհների վրա, ընդ որում ես Տիկին Ղալիչյան նաև կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել, որ ինչպես Թբիլիսյան խճուղու և Եղվարդի կապի մասին է խոսքը, նույն կերպ մենք նաև Աբովյանով Գառնի տանող ճանապարհով նույնպես շրջանցիկ ենտեղ ճանապարհ ունենք, որը սողանքների պատճառով ըստ էության հիմա չի աշխատում, այդտեղ էլ պետք է մենք լուծում գտնենք, և նաև կարծում եմ սա ճիշտ տրամաբանությունը։ Իսկ Երևանի ներսում ահա անենք այնպիսի ներդրումներ,
voronk nerdrumayin michavayri arumov popokhutyun kberen. Այսինքն որ ոչ միայն մեքենային ակետից բկետի տեղափոխվելու տրամաբանության մեջ, այլ այս նախագիծը, այո, ինչքան կարևոր է ենթակառուցվածքային առումով, տրանսպորտային առումով, բայց առնվազն ոչ պակաս ներդրումային նշանակություն ունի այստեղ, եւ երբ որ այս ներդրումային հատվածը ներդրում ենք Դալմայի այգի Հրազդանի կիրճի ռեկրեացիոն ծրագրի հետ, ինքը բոլորովին ուրիշ իմաստ է ստանում, եւ այստեղ մենք նաեւ մեր մյուս նպատակին ենք հասնում, երբ որ մենք ասում ենք մի նախագիծ իրագործելիս մենք մի նպատակ երբեք չպետքա դնենք, մեր նպատակները պետքա լինեն կոմբինացված, այսինքն հարակից նպատակները երբեմն ավելի մեծ են, ավելի կարևոր են, ավելի տեսանալի են, ավելի հեռանկարային են, ես այդ մոտեցումը ողջունում եմ, իհարկե այստեղ էլի եմ ասում, քաղաքական ռիսկի պահ կա, բայց մենք ոչինչ, պետքա չվախենանք, հիմա ասել ենք հայրենիքի բանում պետքա հանգույց ստեղծենք, պետքա գնանք ասենք, ժողովուրդ գնացինք ստեղծման ճանապարհով, տեխնիկատնտեսական հետազոտությունը մեզ ասեց, գիտեք ինչ, ավելի լավ է ես մի արեք, գնացեք Թբիլիսյան Եղվարդի խճուղին արեք, գնացեք Աբովյան Ջրվեժ Խարբերդ այդ հատվածը արեք, եւ ես կարծում եմ, որ սա գրագետ պրոֆեսիոնալ մոտեցում է, եւ նույնիսկ համարում եմ, որ քաղաքական ռիսկ էլ չկա, որովհետեւ մարդիկ ակնհայտորեն կհասկանան ինչի մասին է խոսքը, համեցեք բանը։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, իրականում քաղաքի ներսում նմանատիպ ճանապարհային հանգույցների կառուցումը, մասնավորապես Կրկեսի հանգույցի կառուցումը, Հայրենիք կինոթատրոնի հրապարակի հանգույցի կառուցումը իրապես ցույց են տալիս մեր հետազոտությունները, որ բացի նրանից, որ մենք բավական տևական ժամանակով շատ կարևոր է հանգույցները փակենք պահելու եւ ինչ որ շինարարություն ենք անելու, այն արդյունքը, որ ստանալու ենք այդ շինարարության հետևանքով, չի տալիս այն դրական էական էֆեկտները, որ կարողանանք ասել, որ տրամաբանություն կար այդտեղ։ Եվ ասեմ ավելին, այն լուծումները, որոնք որ առաջարկվում են, այդ գեղեցիկ հրապարակների էական ձևափոխման են բերում, եւ մասնավորապես օրինակ Հայրենիքի հրապարակը ամբողջապես դառնում է, այսպես ասած, ավտոստրադա, որը որ կարծում եմ քաղաքային միջավայրում ուղղակի սխալ բան է իրականացնելը, եւ մասնավորապես ձեր մատնանշած շրջանցիկ ճանապարհների վրա են կենտրոնանում, եւ այդ շրջանցիկ ճանապարհներով հիմնականում բոլոր մեր խնդիրները կարողանում ենք լուծել, իսկ քաղաքի ներսում արդեն նոր հանգույցներ կառուցելուն շատ ավելի զգուշավոր ենք մոտենում։ Համաձայն եմ, այդ ավտոստրադաները նաեւ մոտակա տների գներն են գցում, եվ ես քանի որ կողքը տուն ունեմ, անձնական հետաքրքրություն ունեմ, բայց այնտեղ ուրիշ խնդիր կա, պարոն Ավինյան, այնտեղ նախկինում խորհրդային միության ժամանակներից մի մեծ բան կա, առևտրի կենտրոն կա, եւ այդ առևտրի կենտրոնը չի աշխատում այդպես էլ, ես ենթադրում եմ ժամանակին ինչքան հետաքրքրվում, որտեղ մեծագույն խնդիրներից մեկն է նա, որ ընդհանրապես ավտոկանգառի տեղ չկա, դա նախկինում կառուցվել է մի փոքր այլ տրամաբանությամբ, բայց ինքը շատ հսկայական եւ գեղեցիկ տարածք է, որը ըստ էության այսօր քաղաքին եւ տնտեսությանը չի ծառայում, եւ այդ առումով ես կխնդրեի նաեւ մտածենք, թե այդտեղ չնայած շատ դժվար է, որովհետեւ ինքը համարյա մայթերի երկայնքով կառուցված է, եւ էլ եմ ասում մտածել ինչպես կարող է այնտեղ ավտոկայանատեղի լինել, իսկ հանգույցների առումով տեսեք այն հանգույցը, որ Միասնիկյան պողոտայից գալիս է, հասնում է միջև Կրկես, ինքը իրականում տեխնիկապես շատ հարմար է, որովհետև ավտոմեքենաները առանց լուսացույցի երթևեկում են, բայց ամբողջ ճանապարհը առանց լուսացույցի անցնում են, թվում է թե արագ է, բայց հետո գալիս են մոտավորապես կինոյի տան դիմացից կամ երբեմն նույնիսկ ավելի, Խանջյան փողոցի պիտի ճանապարհին լուսացույցների տակ կարճ-կարճ կանգնեին, բայց գալիս են եւ շատ ավելի երկար ժամանակ, որովհետև հոսքը գալիս է, կուտակվում է Կրկեսի խաչմերուկում, հնարավոր չի լինում դա անել, բայց իհարկե այստեղ մենք պետք է աշխատենք այդ խելացի լուսացույցների ներդրումը էականորեն կոգնի,
որովհետև այո, մենք օրինակ տեսեք, գիշերը մարդ երթևեկում է, ընդհանրապես բան չկա, ճանապարհին մեքենա չկա, բայց ասենք, եթե 2 րոպե է ծրագիրը տված, կամ րոպե ու կես, կամ կստիպված է ուղղակի կանգնել. Այս այդ խելացի լուսացույցի նպատակն իմաստն է նա, որ ինքը վերլուծի, անհրաժեշտություն ինչքան է, որ ես մեքենան կանգնել լուսացույցի տակ։ Այսինքն նոր խելացի լուծումներով, արհեստական ինտելեկտի այդ թվում ներդրմամբ, մենք շատ հարցեր կարող ենք լուծել և ուրախ եմ, որ այդ ճանապարհով ընթանում ենք։ Հարգելի գործընկերներ, Երևանի հետ կապված մենք չզեկուցվող հարցերի փաթեթում ևս մեկ հարց ենք ընդունել։ Երևանի էներգարդյունավետության ծրագրի 2-րդ փուլի վարկային համաձայնագիրը վերացնելու վերաբերյալ և այդ ծրագրի շրջանակներում տրամադրվում է 25 միլիոն, թե ավելի շատ, 25 միլիոն եվրո ֆինանսավորում, որի արդյունքներով այստեղ գնահատական վարկը 25 միլիոն է, բայց ծրագրի արժեքը 37 միլիոն է, այսինքն համաֆինանս 10 միլիոն է, մի հատ կառուցվածք կասեք, պարոն վարչապետ, վարկը, մենք էական դրամաշնորային հատված ունենք, 10 միլիոնից մի փոքր ավելին այդտեղ, Երևանի քաղաքապետան 2.2 միլիոն ինքն է ներդնում և վարկն է, որը մոտավորապես 25 միլիոն է, և ընդհանուր առմամբ այս ծրագրով մենք կառուցում ենք, վերակառուցում հիմնանորոգում ենք 32 մանկապարտեզ և 6 պոլիկլինիկա։ Եվ սա նույնպես են մեր մանկապարտեզների և պոլիկլինիկաների հիմնանորոգման ծրագրի ուղիղ շարունակությունն է։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է հիմնանորոգել, վերակառուցել, հիմնանորոգել կամ վերակառուցել Քանաքեռ Զեյթունի թիվ 16 պոլիկլինիկա վերակառուցում, Դավթաշենի թիվ 20 պոլիկլինիկա վերակառուցում, Սուրբ Աստվածամայր պոլիկլինիկա Շենգավիթ վարչական շրջանի վերակառուցում, Սարիթախ պոլիկլինիկա վերակառուցում, Նորագավիթ պոլիկլինիկա վերակառուցում, ինչպես նաև մանկապարտեզներ, ընդհանուր թվով 32, Դավթաշենի համար 59 մանկապարտեզ, Էրեբունու համար 73, Նոր-Նորքի համար 120, Ավանի համար 56, Էրեբունու համար 75, Մալացիա Սեբաստիայի համար 78 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 83 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 100 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 101, 102, 103, 108 մանկապարտեզներ, Շենգավիթի համար 129 մանկապարտեզ, Քանաքեռ Զեյթունի համար 157 մանկապարտեզ, Կենտրոնի համար 3 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 79 մանկապարտեզ, Աջափնյակի համար 46 մանկապարտեզ, Կենտրոնի համար 17 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 94 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 84 մանկապարտեզ, Աջափնյակի համար 45 մանկապարտեզ, Էրեբունու համար 72 մանկապարտեզ, Աջափնյակի համար 39 մանկապարտեզ, Աջափնյակի համար 40 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 117 մանկապարտեզ, Շենգավիթի համար 133 մանկապարտեզ, Արաբկիրի համար 33 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 93 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 118 մանկապարտեզ, Շենգավիթի միջև Նոր-Նորքի 118 մանկապարտեզները դրանք վերակառուցում էին, իսկ ահա 3 մանկապարտեզներ կառուցում տեղի ունենա, մասնավորապես Շենգավիթի համար 142, Էրեբունուի համար 67 և Շենգավիթի համար 128 մանկապարտեզներ։ Կարծում եմ շատ կարևոր և ծավալուն ծրագիրը և իհարկե իրագործման փուլի այն պրոբլեմները, որ արձանագրել ենք միասին, այդ թվում կառավարության ուղղությամբ, քաղաքապետանի ուղղությամբ պետք է շատ ուշադիր լինենք, իհարկե այստեղ ինստիտուցիոնալ կանոնակարգումները և երաշխիքների ձևավորումը շատ կարևոր է։ Խնդրեմ, պարոն Ավինյան, լրացնելու բան ունեք։
Ուղղակի ավելացնեմ, պարոն վարչապետ, որ միայն այս ցանկով չի սահմանափակվում իրականացվող ծրագրերը, եւ մենք ունենք էլի մասնավորապես նոր կառուցվող մանկապարտեզ, օրինակ Ծարավ աղբյուրում, ունենք վերակառուցվող հիմնանորոգվող մանկապարտեզներ, այսինքն սա ընդհանուր ցանկի մի մասն է, եւ այս ծրագիրը էականորեն իհարկե մեր, այսպես ասած, մանկապարտեզների եւ պոլիկլինիկաների հիմնանորոգման մասով շատ մեծ հատված է ծրագրով իրականացվում, եւ մենք վստահորեն կարողանալու ենք մեր տված խոստումները, որ բոլոր մանկապարտեզները, բոլոր պոլիկլինիկաները պետք է հիմնանորոգվեն, վստահորեն կարողանալու ենք իրագործել։ Պարոն Ավինյան, իսկ որ իրար հետ գնացինք մանկապարտեզներ, այցելություններ արեցինք, այդտեղ նորմալ է ամեն ինչ, ընդունվել է բոլորը, ժամկետների մեջ ենք։ Այո։ Իսկ հիմա կան որ շինարարության ընթացքի մեջ։ Շատերը։ Մոտավորապես տասնյակից ավելին։ Շատ լավ։ Նաև հարգելի գործընկերներ, ասեմ, որ հանրային ներդրումների կոմիտեում առաջիկա մենք սպասում ենք մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման շուրջ քննարկում, որից հետո հույս ունեմ, որ արդեն կգա կառավարության նիստ եւ արդեն իրատեսական է այս տարի մրցույթ հայտարարելը։ Այո, վարչապետ, մենք ունենք արդեն նախագիծը ամբողջական Աջափնյակ մետրոյի կայարանի, այս պայդրության փորձաքննությունների փուլում է, եւ փորձաքննությունները իրականացնելուց հետո, նաեւ համալիր փորձաքննությունն իրականացնելուց հետո, կարծում եմ, մենք կարողանալու ենք ներդրումային, հուսով եմ, հաջորդ կոմիտեին քննարկել ամբողջական նախագիծը, եւ այս տարի նույնիսկ հույս ունեմ, որ կարողանալու ենք սկսել շինարարությունը, եւ եթե այս տեմպերը կարողանանք պահպանել, վստահաբար 4 տարին, որի մասին խոսել ենք, կարողանալու ենք պահպանել, 4 տարում մենք մետրոն կունենանք կայարանը։ Շատ լավ, շատ լավ։ Դե ուրեմն առաջիկայում կքննարկենք եւ որոշումներ կկայացնենք։ Հարգելի գործընկերներ, այլ դիտարկումներ ունենք թեմայի վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ քննարկում էինք եւ ընդլայնեցինք քննարկումը համար 2 հարցի, եւ հարցը այժմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց